Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր աշխատանքը։ Կենտրոնական ամբիոնի մոտ եմ հրավիրում հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին, Կենտրոնական բանկի նախագահի փակ գաղտնի քվեարկության արդյունքները ամփոփելու համար։ Համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում առաջադրել էր Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Մարտին Գալստյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 69։ Քվեատուփում առկա էր 69 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Մարտին Գալստյան կողմ 69, դեմ 0։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Որոշումն ընդունվել է, շնորհավորում եմ, հաջողություն եմ մաղթում։ Պարոն Գալստյան, հարգելի գործընկերներ, այժմ անցնում ենք օրակարգային հաջորդ հարցերի քննարկմանը։ Քննարկում ենք Ազգային ժողովի